իրենց թիրախում Հայաստան դաշինքն է եւ Ռոբերտ Քոչարյանը, դա ակնհայտ է, եւ արդեն դրանց միացել են իրենց քույր կառույցները, դուստր ձեռնարկությունները, Արամ Զավենի գլխավորությամբ, տեսնում ենք ոնց են ատամներով պահում իրենց, այսպես ասած, կոալիցիոն գործընկերոջը, վերցին իրենց ծեծ ու ջարդը, իրենց խայտառակ պահվածքը, այդ կոռուպցիոն սկանդալների հետ կապված, որ ուրեմն հետաքննող լրագրողները բան ներկայացնում են, էլի ասում են, սենց է, պատկերը էս է։ Եվ իրենք դրանից ջղաձգվում են, որովհետև իրենց ոտքերի տակից հողը գնում է, այսինքն իրենք հասկանում են այդ ամեն ինչը եւ հիմա էլ նաև Նիկոլ Փաշինյանի կողմից իջեցված հանձնարարական կա, որ ակտիվ ամբողջ ՔՊ սաստավը բան անել, հակադարձի, սադրի, հրահրի ելույթներ ունենա եւ դրանով իր հավատարմությունը ցույց տա եւ Նիկոլից ավելի Նիկոլ լինի։